Ողջույն, լիահույս եմ, որ առողջ եք ու լավ, ինչպես եվ խոստացել էի, քանի դեռ տանն ենք խորագրի ներքո, սկսում կամ շարունակում եմ իմ նախաձեռնած դեռահասների հետ շփման հմտությունների մասին պատմող նոր շարքը։ Անկեղծորեն պետք է խոստովանեմ, որ մի տեսակ դեռահասային անհանգստություն կա մեջս։ Ես էլ եմ լարվում, իսկապես շատ պատասխանատու գործ է խոսել մի բանի մասին, մի հարաբերության մասին, որտեղ բոլոր սահմանները թելիպես բարակ են։ Շատերդ կփաստեք, որ հաճախ եք ձեր դեռահասների հետ խոսելիս օրինակներ բերում, փորձում նրանց ոգևորել ու իրականում միշտ հակառակն է ստացվում. Հարևանի տղան այսպիսին է, տես ընկերդ այսպես է անում, նա ինչերի է հասել, ինչեր է սովորում, ու դա շատ հաճախ ձեր դեռահասին հունից անում է։ Մենք հաճախ դեռահասի հետ շփվելիս մտածում ենք, որ դեռ նա արդեն մեծ է, ու նա կարող է եւ պարտավոր է ամեն ինչ լսել, ընդունել եւ անել այնպես, ինչպես մենք ենք ասում։ Պարտավոր հատվածի վրա ուզում եմ հրավիրել ձեր բոլորի ուշադրությունը։ Ինչ ասել է մեծի պես պետք է անի։ Արդյոք դուք ամեն ինչ անում եք, ինչ որ ձեզ ձեր դիմացինն է ասում, անգամ ամենահարազատ մարդը։ Վստահեցնում եմ, որ ոչ։ Իսկ եթե ասում եք այո, ապա հոգու խորքում գոնե ինքներդ ձեզ խոստովանում եք, որ ստում եք կամ ստիպված եք այդպես անում։ Անկախ դեռահասության տարիքից այդ պիտի արտահայտությունը մի տեսակ սխալ հիմքերի վրա է դնում հարաբերությունները։ Երբեմն երեխաները վախի մտնոլորտում, ստիպվածության մտնոլորտում դա անում են, մինչև մի որոշակի տարիք, ու այդ տարիքն ի դեպ հենց դեռահասության տարիքն է։ Գոյություն ունի կապվածության ինստինկտիվ ծրագիր, որ այսպես ասած թոշակի է գնում հենց դեռահասության շրջանում։ Այո, մինչև դեռահասության տարիքը մեր երեխաները կապված են մեզ հետ, ու դա պաշտպանական ֆունկցիա ունի, երեխաների համար ծնողները ամենալավն են, ամենաճիշտն են, ամենագեղեցիկն են, ամենաանսխալականն են։ Գալիս է մի տարիք, երբ երեխան այլևս այդպես չի մտածում։ Բնությունը, այսպես ասած, երեխայի մեջ անջատում է այդ ծրագիրը, նրան արդեն համարելով բավականաչափ մեծ և ինքնուրույն մարդ։ Ծնողն այլևս իր համար այդ անսխալական իդեալական հեղինակությունը չի, իսկ իր սեփական եսը դեռևս չի ձևավորվել։ Ու երեխան հայտնվում է մի վիճակում, ինչ վիճակում նա հայտնվում է, օրինակ, հենց նոր լույս աշխարհ գալուց։ Մայրիկի կրծքի տակ լավ էր, ապահով էր, բայց արի ու տես, որ ինչպես եւ յուրաքանչյուր լավ բան, մի գեղեցիկ օր ավարտվում է։ Այդ պահից սկսած դեռահասը պետք է ունենա սխալների իր պարկը եւ փորձի ճանապարհ հարթել հետագա կյանքի համար։ Ծնողները հաճախ են բողոքում, որ իրենց դեռահասն ունենում է տրամադրության տատանումներ ու հիմնականում անկումների տեսքով, հաճախակի ունենում է թուլության զգացողություն, սենյակից չի ուզում դուրս գալ, սենյակը չի ուզում հավաքել, չի ուզում ընտանեկան միջոցառումներին մասնակցել, ու միակ բանը, որով զբաղված է, դա հեռախոսի էկրանին նայելն է։ Անկեղծ ասած, այս ամենը դեպրեսիա բուրում է, բայց մենք շատ հաճախ դեպրեսիա ենք ասում տրամադրության ամենաչնչին անկմանն անգամ։ Այդպես չէ, դեպրեսիան իսկապես լուրջ խնդիր է, և ծնողը պետք է հետևողական լինի, ու եթե իրեն անհանգստացնող այդ վիճակները շարունակվում են, օրինակ 2 շաբաթ և ավել, նշանակում է տակը խնդիր կա։ Պետք է վաղ հայտնաբերել խնդիրը, վաղ կանխել, որպեսզի դա չդառնա ավելի լուրջ խնդիր, և հաստատվելով դեռահասի գլխում և մտքում, չգնա նրա հետ չափահաս կյանք։ Նախ սկսենք այնտեղից, որ շատերի համար դեռահասի, այսպես ասած, տարօրինակ պահվածքը դեռահասային նորմալ պահվածք է։ Հենց այդպես էլ պետք է լինի, որովհետև դեռահասության շրջանը, ինչպես եւ ես անընդհատ ասում եմ, բավականաչափ բարձ շրջան է։ Այս ընթացքում տարատեսակ փոթորկումներ են տեղի ունենում դեռահասի օրգանիզմում։ Երբեմն այդ արագ կատարվող փոփոխությունների մեջ դեռահասը չի կարողանում, չի հասցնում ընկալել ինքն իրեն։ Ու դրա համար այդ ներքին կոնֆլիկտը երբեմն վերածվում է նաև միջանցնային կոնֆլիկտի։ Դեռահասի հետ շփվելիս, հարգելի ծնողներ, պետք է հիշենք մի շատ կարևոր բան։ Դեռահասը մեծահասակ չի։ Մարդը մտնում է դեռահասության շրջան տակավին երեխա, ու այնտեղից պետք է դուրս գա արդեն մեծահասակ։ Այսինքն դա մի հատված է, դա մի ժամանակահատված է, որտեղ տեղի են ունենում տարատեսակ եւ բազմատեսակ փոփոխություններ։ Ու նորմալ է, որ այդ փոփոխությունների փոթորկումը պետք է արտացոլվի նաև դեռահասի վարքագծում։
Ու եթե այս ամենին գումարենք նաև այն կարևոր հանգամանքը, որ հենց դեռահասության շրջանում է տեղի ունենում ուղեղի զարգացման այն կարևոր 20%-ը, ապա կստացվի, որ մենք ոչ թե իրավունք չունենք մեղադրելու մեր դեռահասին, այլ պետք է ամեն ինչ անենք, որպեսզի լինենք մեր դեռահասի կողքին, որ նա կարողանա այդ բարդ ու դժվար ժամանակահատվածը պատվով հաղթահարել։ Ուղեղից խոսեցինք, մի փոքրիկ օրինակ բերեմ։ Ուղեղի միջին նախաճակատային հատվածի կեղևի գործունեությունը նվազում է պատանեկության տարիքում, ինչը պատասխանատու է որոշումների կայացման, պլանավորման, ծրագրավորման, ինքնազսպման համար։ Այստեղից պարզ հետևություն, որ ծնողը չպետք է դիտավորություն տեսնի իր դեռահասի այն վարքագծի մեջ, որ օրինակ նա չի կարողանում օրը լավ պլանավորել, չի կարողանում արագ որոշում կայացնել կամ կարևոր պահին զսպել իր ագրեսիան և սառը գլխով դատել։ Մեղք չունի արտահայտություն, ինձ համար այդքան էլ ընդունելի չէ, բայց սա այն դեպքն է, երբ կարելի է ասել, որ դեռահասը իսկապես մեղք չունի հարգելի ծնողներ, եթե ինչ-որ տեղ այդքան էլ ձեր սրտով պահվածք չի դրսևորում։ Ուղեղի լիմբիկ համակարգի մասին խոսենք։ Բազմաթիվ հետազոտություններ ապացուցել են, որ դեռահասների մոտ ուղեղի լիմբիկ համակարգը գերզգայուն է։ Այդ իսկ պատճառով դեռահասները հակում ունեն, այսպես ասած, ռիսկի դիմելու։ Ծովը նրանց ծնկներից է։ Անգամ Շեքսպիրը դեռահասների մասին գրելիս այսպես է արտահայտվել. «Եռացող ուղեղով դատարկապորտներ»։ Այնպես որ, հարգելի ծնողներ, դուք մենակ չեք։ Ու եթե ձեր դեռահասը անվախ է, ստեղծագործ, մի քիչ էլ եռացող ուղեղով, ուզում է աշխարհը շուրջ տալ, ուզում է աշխարհը փոխել, անհանգստանալ պետք չէ։ Փորձեք ձեր դիտակետը փոխել, բայց եթե ձեր դեռահասը օրերով փակվում է սենյակում, անտարբեր է ամեն ինչի ու բոլորի նկատմամբ ու նաև դրան զուգահեռ փորձում է ինքն իրեն ցավ պատճառել, դա արդեն մտածելու տեղիք է տալիս։ Իդեպ մտածելու մասին, ծնողները շատ հաճախ չափից շատ են մտածում, ինչպես իմ տղան է ասում, շատից էլ շատ են մտածում ու դրանով վնասում են թե իրենց առողջությունը, թե դեռահասին։ Երեխան լարված է, ծնողը դրանից լարվում է, լարված փորձում է արձագանքել դեռահասի լարվածությանը, դեռահասը դրանից ավելի է լարվում ու այսպես ծնագնդիի օրենքով խնդիրները ավելի ու ավելի շատանում են։ Եթե երեխայի տրամադրության կամ վարքագծի մեջ ինչ-որ բան այն չէ, միշտ չէ, որ դուք եք մեղավոր դրանում։ Մենք դեռ առիթ կունենանք տարածք մտնելու մասին խոսելու, բայց սիրելի ծնողներ, մի մտեք ձեր դեռահասի տարածք։ Մի փորձեք ձեր մտքերը, գաղափարները, ցանկությունները, բողոքները փաթաթել դեռահասի վզին։ Կներեք իհարկե, բայց ես այդպես եմ կարծում։ Շատ հաճախ մենք մեր չապրածի մուրը փորձում ենք հանել մեր երեխաներից։ Այդպիսի սերմերը պտուղներ չեն տալիս։ Հանգիստ թողեք ձեր երեխաներին ու եղեք նրանց կողքին։ Առանց պայմանականության սեր գաղափար գոյություն ունի։ Դեռահասը պետք է իմանա, որ դուք անկախ ամեն ինչից սիրում եք իրեն և իր կողքին եք։ Բալիկս 3.5 տարեկան է, ու նա 3.5 տարեկանի վստահությամբ յուրաքանչյուր պահի կարող է կրկնել, որ իր մաման ու պապան իրեն սիրում են ու սիրում են միշտ։ Դեռահասը մեր սեփականությունը չի, ու եթե մենք այդպես ենք ուզում, դա դեռ չի նշանակում, որ այդպես ճիշտ է կամ դեռահասը հենց այդպես էլ պետք է անի։ Մանկության հասակում ծնողները հաճախ են ասում. «Եթե դու այդպես չանես, ես քեզ այլևս չեմ սիրի, այստեղ չեմ տանի, սա չեմ առնի, կմնաս տանը»։ Դեռահասները նման սպառնալիքներից չեն վախենում։ Ավելին, կարող ես անգամ նրա համար այդքան թանկ հեռախոսը ձեռքից վերցնել։ Միևնույնն է, եթե դեռահասը չի ուզենալու շփման դուրս գալ ձեզ հետ, նա շփման դուրս չի գա։ Այնպես որ փորձենք շտկել նաև մեր վարքագիծը։ Հետաքրքիր մի պատմություն կա ծնող դեռահաս հարաբերության մասին։ Մի հայրիկ պատմում է, որ երբ իր երեխան փոքր էր ու հասարակական վայրում իրեն լավ չէր պահում, ասում էր՝ «Աղջիկս քեզ լավ պահի, որպեսզի քո համար երգեմ»։ Ու աղջիկը միանգամից հանգստանում էր։ Երբ աղջիկը դարձավ դեռահաս, հայրիկի երգելու առաջարկը սկսեց որպես սպառնալիք հնչել։ Աղջիկն ամեն ինչ անում էր, որպեսզի հասարակական վայրում հայրիկը հանկարծ չերգի։ Եվ իսկապես, սիրելի ծնողներ, այս պատմության մեջ ճշմարտության մեծ բաժին կա, որովհետև ծնողները հաճախ չնկատելով, թե ինչպես է անցնում ժամանակը, դեռահասին շարունակում են վերաբերել որպես երեխա և իրենց համար արդարացում են գտնում, որ անկախ տարիքից ինձ համար նա միշտ էլ երեխա է մնալու։ Դեռահասը ձեր երեխան է, բայց նա արդեն գտնվում է մի տարիքում, որից ընդամենը մեկ այլ հետո մտնելու է չափահաս կյանք,
Ուստի հսկել նրա ամեն մի քայլը, նրա ձեռքից բռնել, նրան նկատողություններ անել, վերահսկել, թույլ չտալ, որ նա շնչի կամ ինքնուրույն գոնե մեկ որոշում կայացնի, դա նորմալ չէ։ Ու դա շատ հաճախ կարող է ձեր դեռահասին տրամադրել հենց ձեր դեմ։ Ծնող դեռահաս հարաբերություններում խորհուրդ տալը մի տեսակ անշնորհակալ գործ է, որովհետև յուրաքանչյուր ընտանիք ունի իր մոդելը, յուրաքանչյուր հարաբերություն անհատական է, բայց կա մի ոսկե կանոն, եղեք ձեր դեռահասի կողքին, չխանգարելով նրան։ Առողջ եղեք, տանը մնացեք, հետևեք իմ շարքին, ասեմ, որ հաջորդ անգամ խոսելու եմ դեռահասի կենսակերպի առողջացումից, եթե հարցեր ունեք, անպայման գրեք մեկնաբանության հատվածում, ու եթե հավանում եք այս շարքը, ապա նաև բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, որպեսզի կարողանանք ավելի հաճախ շփվել։